ընտրել է Sia Soon Will Be Found, այդ արդեն ասենք գործի 60% էր, որ կարար լիներ, մենակ ճաշակըդ արդեն բրավոյի է արժանի, իսկ կատարելըդ այդ երկրորդ կեստը, որի մասին պետք է խոսանք, ապրես։ Այս փուլի համար Գալիկ Պապոյանը սրբուհուն հանձնարել էր Նորա Ջոնսի 7 Years երգը։ Ելույթը ո՞նց ես գնահատում։ Ես թվում դու պետք է ասես, որտեվ դու ավելի լավ կիմանաս։ Գիտես ո՞նց, 6 մասնակցից հետո ես հասկացա, որ բոլորդ է լավ է երգում, որտեր լավ ներկացեք, հաշվի չառնելով, հա, ով հիվանդերով չէ, ասենք շատերը կան, որ լավ ձայնային տվյալներ ունեն, բայց այսօր այդքան լավ չներկացան, որովհետև հիվանդ են։ Բայց միանշանակ իրենք լավն են։ Հա։ Քո հետ կապված ինձ թվում է լավ երգեցիր։ Չէ, մի երկու երեք տեղ, բայց ինձ դուր է գալիս քո խզոցը ձայնի, որ դու տես կիսա ձայն ես երկում։ Ամեն դեպքում ինձ թվում է կգնահատվի այդ քաստը։ Հա։ Սոնա Ումբրոյանը լսումների փուլում ժյուրիի անդամներին ներկացրել էր Pink-ի երգացանկից Nobody Knows երգը։ Հասուն կատարում։ Իսկ ելույթը հետ պարզապես վայելեցինք, ասացին ժյուրիի անդամները։ Չգիտեմ հերոսատեսային տարբերակով սա ոնց կլինի, բայց ես իրոք եղավ վարկյաններ, որ վայելում էի, շատ լավ էր կատարում։ Մերսի։ Գարիկ Պապոյանի որոշմամբ Սոնան այս փուլում ներկայացնելու է Հոլի Բրուքսի Saturdays երգը։ Take something with you if you're trying to use it.
drink, I am running to the link. Reason what, paranoid about every little thing. I am wondering if I try to get up and say goodbye. If this drink is mine to leave. But I've got time. Stop pushing all your tragedies away. Each moment has got a lesson for a day. Take something with you if you drag your heels in yesterday's on these Saturdays. On these Saturdays, no, yeah, հիմա լավ, ասա, դու գոհես քո կատարմից։ Հաշվի առնելով, որ հիվանդ եմ մի փոքր, սպասվածից ավելի լավ էր, չգիտեմ, գարիկը թող դադի։ Նախոսքով գոհես, նես չի, որ գոհ չես։ Նես չի, որ դժգոհ եմ, որտև շատ կասկասներ ունեի, որոնք իհարկե լավ անցան Փառք Աստծո։ Ես խնդրում եմ, որ դուք հիմա բոլորդ գնաք ձեր սենյակներով, հետո առանձին-առանձին գաք և մենք զրուցենք այս ամեն ինչի մասին։ Գարիկ Պապոյանը և Դորյանս խմբի մենակատար Գորսուջենը լսեցին աղջիկների ելույթները։ Թե ով ինչպես երգեց, Նաիրիա Գյուրջինյանը և Գարիկ Պապոյանը իրենց խմբերին կհայտնեն մի փոքր ավելի ուշ։ Մինչ այդ ժյուրիի անդամները կփորձեն պարզել մասնակիցների մարդկային հատկանիշները։ Դա ևս շատ կարևոր է միասին ճանապարհ անցնելու համար։ Չնայած ուշ ժամին, Նաիրիա Գյուրջինյանը և Գարիկ Պապոյանը երկար զրուցում են մասնակիցների հետ։ Թե ինչի մասին կարող եք իմանալ հետևելով X-Factor-ի օրագրերին։ Գարիկի խմբի համար փորձությունն ավարտված է։ Աղջիկները գնում են հանգստանալու, սակայն Նաիրիա Գյուրջինյանի համար օրը դեռ նոր է բացվել։ Վերջնական որոշման համար Նաիրիա Գյուրջինյանը նախագծի պրոդյուսերներից խնդրեց ևս մեկ փուլ անցկացնելու հնարավորություն, տղաներին կրկին հանձնարարություն է տրվում։ Իսկ թե ինչպես ներկայացան տղաները և ում ընտրեցին Նաիրիա Գյուրջինյանը և Գարիկ Պապոյանը, կիմանաք մեր հաջորդ ծրագրում։